կփորձի պետական կառույցներին դիմել հասկանալու համար, թե ինչպես կարող են խնդիրը կարգավորել։ Հայտարարեց, որ ինքը եւս այս թաղամասից է եւ ինքն էլ է տուժած բնակիչ համարվում։ Don't let them leave. That's the point. Կանգնելով փակեք, կանգնելով մեքենա չի, այսպես փակեք, կեսը գնաց ընդ։ Ահա դուք տեսնում եք, որ այս պահին նրանք փակեցին դեպի Եղվարդի։ Ես ասում կեսը եկել եմ։ Հոպա, քշում եք մարդկանց վրա։ Ես հասկանում եմ, քաղաքական չի։ Ախպեր, այդ կանաչ ամանները բերեք գնանք։ Ես ասի հասկանում եմ։ Ոչինչ եմ, մեկն էլ ասում, ցավը տանը, մի նեղացի, բայց Նայեք ավտոբուսն։ Ախպեր ջան, ընկերներ ջան, ախպեր ջան, կնիկս ինձ սպասում է, էլի զանգի։ Օպար, պես թողինք իրանն էլ երեխեն ա սպասում, չէ, չի գալի դե, չէ։ Չեմ խաբում ձեզի։ Նայեք, ինձ սպասում է պիտան։ Մի բան եմ ասում, ցավոք տանում, ես իմանամ, մի քիչ պես մի մոմենտ է, ասում եմ, մեծ մարդը խածում է բանը։ Հա, մեքենաները ինչպես են փորձում։ Էսա սպասեք, թող արձագանքեն, ինչպես պետք է, հետո Այն կողմը փակեք։ Ես հիշեցնեմ, որ Միկոյան թաղամասի բնակիչներն այս պահին իրականացնում են բողոքի ակցիա եւ փակել են Եղվարդի խճուղի տանող ճանապարհները։ Go there. Close. Ախպեր, այս շենքերի Այս կողմն է փակել, է։ Էս էլ ժամանակավոր է, հեսա մի երկու վայրկյան հետո։ Եթե մտած ասած ախոտ են անում։ Դե էսի չէ, ախպեր, այ սենց ա պետք փակել։ Հա, հիմա էսի այն դե պիտի փակեք։ Թող ֆռան կալցավո էլի դեպի։ Մի հատ մեր մեքենաները չկան, դե իսկ Ո՞վ եկավ։ Ապեր արի, հանի էլի, հանի դեղով փակել, էս ես է բերը փակել։ շենքի համար է։ Այդ եմ ասում, դու գնա ավտոս մեջ ես մի քիչ առաջ Դու օրենքի մեջ ես, ազատ կանել մի ան։ Գնացի հետևից տապետ ասել։ Այդ եմ ասում, օրենքի գոնե մարդ է։ Մենք ժամանակավոր շատ խաղաղ ենք անում, էլի ակցիա։ Ախպեր, էս ավտոն թողեք եթա, էլի ժողովուրդ ջան։ Չեն թողում, ախպեր, էս Ասում եմ, որ գամ ավտոս կանգնեմ։ Արդեն իսկ ոստիկանության աշխատակիցներն այստեղ եկան։ Կներեք։ Համաձայն եմ ձեր հետ, ձեր կազմակերպած ակցիայի հետ, դա դուք եք որոշել, բայց ամեն դեպքում կխնդրեմ, որպեսզի գոնե մեկ երթևեկելի գոտին, մեկ վայրկյան խնդրում եմ ավարտել, մեկ երթևեկելի գոտին բաց թողնենք, որովհետև առավոտյան ժամ է, հնարավոր է շտապ լինում մեկ-մեկ ծառայության մեքենաների հետ պայմանավորված գոնե մեկ երթևեկելի գոտի դուք բերեք ձեր կողմից։ Համաձայն եմ, բայց համաձայն եմ, բայց այս ժամին դպրոցի ժամը, բոլորը իրանք բալիկներին բերում են դպրոց։ Նեղություն տանք, որ իրանք էլ բան են ուզում, ուշադրություն ենք ուզում, որ վերևներից մեր գնում ենք տակը։ Սպասի, սպասի։ Փչացածա, եթե սենց ա, կապրամատի ես գնում դու իմ հետ, ուրեմն փչացածա մեքենա։ Թույլ տալու եք ես էլ ասնեմ, թե ես էլ զանգեմ Նայիրի։ Հա։ Որ զանգեք, այստեղ լիքը աշխատողներ կան։ Բոլորն էլ աշխատողներ։ Շատ անհարմար է, երկուշաբթի ձեր ձայնը կհասնի, որ պետք է, ես էլ տառապում եմ։ Շնորհակալ ենք։ Մեզ հասնենք աշխատանքի։ Հիվանդը հեսա նորմալ է մարդի համար։ Հա նորմալ է, որ մարդը պիտի գործից ուշանա։ Ես պիտի հասնեմ շուտ հիվանդանոց, ժողովուրդ, ամեն ինչ ճիշտ է։ Բայց չի կարելի բժիշկների դեմը փակել։ Հիվանդը տուժի, հա, լավ, թող ով որ այ հիմա էս սրա պատմության հեղինակը, իր համար տանը կոֆե է։ Մենք կստեղ էս ինչի մեջ ենք։ Մի քիչ ճիշտ լուծեք այդ հարցերը, ժողովուրդ, չի կարելի սենց։ Առանց դե պարալիզովանի վեշտի խցանումների մեջ բոլորը նա ներվախ չի կարելի տենց։ Բացեք էս ճամփան։ Դուք որ հիվանդանոցում եք աշխատում։ Սենց նայրի եք գնում։ Ես հիվանդի տուն էի մտել, որ սենց գնային այրի, բա ոնց գնայի, որ էստեղ առավոտ շուտ եկել է, որ շուտ հասնեմ իմ աշխատանքին, ժողովուրդ ջան, չի լինի տենց։ Մենք էլ ասենք մեր այդ բաները։ Եկեք ասեք, ինչի չասեք։ Բայց սովորական մարդիկ են տուժում, էլի նոր մարդիկ, որ ստեղ չեն ապրում, ուղղակի։ Ոչ անխղճություն է այս, ես կարող ասեմ, բոլորի հանդեպ։ Հիմա ասես կանգնեցինք, հետո ըհը, լուծվում է, չէ՞ հարցը ձեր։ Փորձում են այս եղանակով լսել իրենց ձայնը։ Այս եղանակով ինչ-որ մեկը լսելի դարձրեց իր ձայնը։ Մինչև հիմա լսում են։ Խնդրում եմ, էլի աղաչում եմ ձեզ ուղղակի մարդկանց անունից, բացեք ճանապարհ տվեք գոնե այն մարդկանց, որոնք ձեր նման պարապ չեն։ Չէ, բայց իրենք Չի, մարդիկ իրենց վկայականներն են պահանջում։ Ես էլ ուզում եմ հիվանդին հասնել։ Բա մարդիկ էլ իրենց գումար են տվել, չէ՞։ Բայց Մարդիկ մենք իրենց մեղավոր չեն ենք։ բերում։ Մենք կամ հիվանդանոցում մեղավոր կանգնած ենք։ հիվանդը մեղավոր է։ Հո, ձեռեր առնի, տունը ձեռեր առնի։ Լավ բան չի եղել ձեր հետ։ Դե հեմ ինչ կուզես դու մեզ։ Լավ բան չի Մեր եղել։ տունը մեր Մարդիկ ձեռեր էլ իրենց կառնի։ գումարներն են պահանջում։ Հիմա ես այստեղ որ կանգնեմ ու հետո այնտեղ Բա մենք խնդիրներ ինչ լինեն։ անենք։ Դուրսը մնա, բան չկա, տաքսի նստեմ փողոցից գնա։ Հետաքրքիր է, այ հայ ժողովուրդը միշտ էլ սենց ա եղել։ Մեկը մեկի մեջքին կանգնած չի Դու եղել, տուն դու դա կամ ամեն ձեռեր մեկը առնի, սենց ա։ դու ինչ կսես ինձ։ Շատ վատ բան կլինի։ Դե գնա ուրիշ ճամփու, քուր ջան, մենք պայքարենք։ Մի հոգու թողեք էլի գնացեք։ 3 տարի պայքարենք։ Մի հոգու թողնելու մասին եմ ասում։ Կարող է նրանք հիվանդանոցում չեն աշխատում, ժողովուրդ։ Ցավը տանեմ, նստի տաքսի գնա փողոց։ Դե չեմ կա մեքենա շոպրտեմ ստեղ։ Բան չկա, մեքենա։ Չեմ կարա ես։ Չեմ կնա։ Դու մեքենայիդ մասին կմտածես, մենք Ես հազար բանի մենք մեր տան մասին կմտածենք, դու Մենք էլ մեքենայի մեր մասին տների կմտածես։ մասին ենք մտածում։ Այ քեզ բան։ Խապի գնա գիժ, հիստերի։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ այս պահին Միկոյան թաղամասի բնակիչները շարունակում են փակ պահել ավտոճանապարհը, այստեղ են ժամանել արդեն ոստիկանության աշխատակիցներ, դուք տեսաք, որ քաղաքացիները դժգոհություն էին արտահայտում։ Հիմա մենք Բայց ուր եք առանց կանչում մարդուն։ Ճանապարհը երկու կողմից շարունակում է փակ մնալ, չնայած որ որոշակի կերպ վարորդները փորձում են շրջանցել։ Ես ինչի համար են Այս բնակիչները թաղամասի ավարտական ակտ չունեն, սնանկ ա ճանաչվել կառուցապատով, նաև բնակարանները վերցնում ա բանկը։ Բանկը վերցնում է։ Այստեղ բարի գրենք։ Ոչ թե այնքան ֆինանսավորել, որ հասնել այս իրավիճակին։ Բայց հիմա ձեզ ինչ էր ասվում պայմանագրում, որ պետք է ձեր բնակարանների համար նորից վճարեք։ Տեսեք, մենք ստացել էինք սնանկության կառավարիչի գրությունը ընկերության ղեկավարության առ այն, որ ինքը տալիս է համաձայնություն որոշակի քանակի գույքերի փոխանցման ակտերը կնքելու եւ սեփականության փոխանցելու հետ կապված, բայց այնտեղ պայման կար։ Պայմանը հետեւյալն էր, որ քանի որ Ամյո բանկը հաշվարկել է, որ 21,5 միլիարդ պարտավորությունը մարելու համար յուրաքանչյուր քառակուսի մետրի համար անհրաժեշտ է լրացուցիչ 206 հազար դրամ վճարել։ Հիմա բանկը ինչ է ասում։ Բանկը ասում է մենք բնակիչներից, քաղաքացիներից գումար չենք ուզում։ Մենք հարց ենք տվել, թե ումից են ուզում գումարը, ասել են, որ կառուցապատողից։ Մեր այն հարցադրմանը, որ եթե կառուցապատողը սնանկ է ու չունի գումար, կառուցապատողը չի կարողանալու վճարել, ինչպես է լուծվելու կառուցապատողի վարկային պարտավորությունների դիմաց մեր բնակարանների գրավի դադարման հարցը։ Մեզ տեղեկացրել են, որ դա քննարկվում է, դա, այսինքն հստակ Բայց պատասխան։ Հատորը կառավարության առջև հավաքված այդ բողոքի ակցիայի ժամանակ ասում էր, որ բնակիչները պիտի վճարեն։ Դե էդ է ստացվում։ Այսինքն տեսեք, եթե նայեք, եթե բանկը նախ մի քանի տարբերակներ կա, հա, ուրեմն տեսեք, գնորդներ կան, ովքեր ձեռք են բերել բնակարանները հիպոթեկային վարկով։ Գնորդներ կան, ովքեր ձեռք են բերել վարկը, ամբողջական գումարը վճարում են բնակարան, անկախի եղանակով կառուցապատողի հատուկ հաշվին փոխանցման միջոցով։ Այդ բնակիչների համար այն բնակիչները, ովքեր հիպոթեկային վարկով են ձեռք բերել ու ունեն սառեցված գումարներ հատուկ հաշվում, այդ բնակիչների համար, այսպես ասած, եթե բավարարում է 206 հազարի պահանջը քառակուսի մետրի հաշվարկում, այդքան գումար կա սառեցված, իրանք վճարելու բան չունեն, բայց այն բնակիչները, ովքեր չունեն սառեցված գումարներ կամ ամբողջությամբ վճարել են, այդ բնակիչները խնդիր ունեն, որովհետև իրենց բնական նկատմամբ բանկի առաջնային գրավի իրավունքը չի դադարում։ Ու դրա մասին մենք բարձրաձայնել ենք նաև բանկի ղեկավարության Փնտրեք։ Կարելի է երկխոսությունը գրենք։ Օրինական ձեր ասած, ես էլ օրինական մեր ակցիան։ Ներեք։ Լայվ ա մտել։ Արի ստեղ։ Ավտոյական արեստում ընկեր, թող թե բան, էլի։ Օքեյ, բուժքույրը թող ուրիշ ավտոյով։ Հա։ Հիմա ասենք որ ավտոն եկել կանգնել է, դա Մի նկարել, նայա։ Ում մեքենաներն են, Եկել ես որ ինչ ես տվյալները անեք, Լուրջ ես խոսում։ Հա։ Հələ հանգիստ։ Ինչ ես ասում։ Ես նկարում ինձ։ Լավ, ո՞վ է քեզ նկարում։ Մեկի կամերա շտակ կայնել ես, ասում ես նկարում, է։ Դու ես թե կանգնած էի, բերիր վրես նկարում։ Վրեդ չի բերել մեկ, երկրորդ։ Վրեդ կայնած Գործողություն է կատարվում, չես ուզում գնա հեռու կանգնի, մյուս անգամ չհամարձակվես, չգաս մնաս։ Դե ձեռդ ինչ անցրու։ Առանց վիճաբանության։ Давай тут։ Չենք բորբոքում, բա։ Իրար չենք վիրավորում։ Բնակիչներից է։ Տրամաբանությունից դուրս էր արդեն, էլի թե ինչ է կատարվում ստեղ։ Էդ եմ ասում, էլի։ Մեքենային նոր նոր ճանապարհ Դե չէ, կլինի, երթևեկության հոդվածին գտել Բացյան իմաստն է։ Ինքը իր տոնը։ Ти клави. Ոչի գործը։ Լավ կինային բռնել։ Չեն կարող ասել, ախպեր ցախարոտ են կամ փագին։ Չէ, չէ, չէ։ Դե նորմալ է։ Run me over. Yeah, run me over. Ախպեր, ես նա բաց է, գոնե սե շենքերի հայաթով էլեկտրիկա կլի, չեն կանգնել սե ժամերով սպասել քեզ։ This is not a road. This is not a road. If you're recording this live, just in case you're sharing something, the construction company that's building these 6 buildings has been corrupt for the last 3 years. These buildings were supposed to be done in 2022. In the meantime, they managed to launder money, they managed to pay everybody within this country so they don't speak about anything, while 600 families are suffering from all of this. The reason why we're blocking all of this today is to showcase what is happening in this country. Everybody needs to understand that these people on the street are actually suffering. No electricity. Մի հատ ձեզ հանգիստ պահել։ Չի թողնում գնամ հիվանդանոց։ It's a lie. I don't think. These people are suffering. We had no electricity. We had no water. We had no gas. They turned off gas and electricity for people with small children. Everybody's suffering because of it. All of Դե իրականում էս մի մեքենան թողեք անցնի, էլի։ Դե իսկականից, էլի, էս հիվանդ է սպասում։ Թողեք մի մեքենան անցնի։ Is doing criminal activity and the government Եկեք, եկեք անցեք։ Դե սաղը հիվանդանոց է կերել։ Okay, let's go back. Մյուսը չթողեք։ Էս կողմ պահեք, էս կողմ պահեք, էս։ Ստե կամաց, իջի, բայց տորմուզով կիջնեք։ Իջեք, իջեք։ Աջ պահեք։ Աջ պահեք մի քիչ։ Հա, եկեք։ Կամաց, տալեք։ Կամաց։ Եկեք, չէ, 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 չէ։ Եկեք, եկեք, կամաց, կամաց, հանգիստ։ Всё, ասակ, Всё։ Հիմա մի քիչ հակառակ տալեք գնաց։ Հա, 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 գնացեք, գնացեք։ Հանգիստ գնացեք, նորմալ կասնեք։ Վարորդները տրանսային փոքրիկ հատվածում Տորմուզով իջեք։ Կներեք։ Կներեք։ Մի հատ նստեմ։ Հիմա ես ուղղակի ձեզ հորդորում եմ, խնդրում եմ ճանապարհը բացել։ Սա սպառնալիք մի ընդունեք, սա օրինական բան է։ Ոստիկանության ծառայողի օրինական բան։ 10 րոպե եւ 2 ժամ։ Իմ ասածը մի քիչ չհասկացաք, հիմա լրագրողներն էլ եկան, արեք 10 րոպե 2 ժամ։ Մենք ունենք 2 ժամ նոր ձեր ասածը հիմա ասած իմ կարծիքով։ Եկեք 1200 ասած։ Իմ կարծիքով։ Տևական ժամանակ է ճանապարհը շարունակում է փակ մնալ։ Ես էլ եմ ուզում մի հատ Ինչ ասես, я давай ստուց։ Թող լավ, ինչ բան չեմ խոսում, ծխի։